Գիտեք, որ այսօր ոչ աշխատանքային օր է, հա, հիշատակի օրն է նշվում և Մեր համար հիշատակի օրը ամեն օր է։ Առավոտյան վաղ դուք ամեն օր այստեղ եք լինում։ Ամեն օր, Պետք է կես մի անգամ եկել։ Որպեսզի մեր տղաների շիրիմները մնան Այսինքն ոչ չփախցված։ Փաշինյանի գալը պղծելու է։ Այո։ Ինչ որ խոսակցություն եղավ իշխանականների հետ Ոչ, ոչ, Փաշինյանի մենք հետ։ Հանդիպեցիք նրանց Ոչ, ոչ, ոչ։ Էս ձեզ հասկանալի ինչու հենց այսօր որոշեցին։ Վաղը արդեն բանակի օրն է, հա, ինչու հենց այսօր Մտածված է, որպեսզի մոռանա սերունդներ հետ խայտառակման բերին։ Մինչև նրա գալը աշխատակիցները ձեզ մոտեցել են, խոսել են, թե այսպես։ Ազատ թույլ են եղել։ Այո։ Ձեր Մենակ ես նպատակը չեմ, բավականին շատ են։ Եկել էին նույն նպատակով։ Այո։ Այո։ Կներեք, այսինքն դուք օրվա հետ կապված, որ այսօրը որոշվեց որպես Դե, ինչու՞։ Սեպտեմբերի 27 որոշում։ Մեր համար։ Ինչ սեպտեմբերի 27 որոշում բան չի, պետական մակարդակով։ Ինչի տեղում ադրբեջանցի։ Այսինքն դուք այստեղ եկել եք, որ ձեր երեխայի, հա, եթե ճիշտ եմ, երեխայի շիրիմին չմոտենաք։ Այո։ Կներեք, բայց փորձ արեցին բարձրաստիճան պաշտոնյաները որևէ շիրիմին մոտենալ։ Ինչ ասենք, կարծում եմ իրանք ասել է, որ ստեղ ենք ու չեն մոտիկացել։ Շիրիմներին չեն մոտեցել։ Ուզում մինչև ուր էին եկել։ Կներեք, մեզ հնարավորություն չկար բարձրանալու Գիտեք, առաջի դեպքն է, որ ոչ մեկ չկար ձեզ։ Իրենք ինչ արեցին, դուք տեսաք, մինչև ուր էին եկել։ Հրևովեկան բարձրաստիճան։ Այսինքն այստեղ չեն մոտիկացել շիրիմներին, չեն մոտեցել։ Շիրիմներին Կարողություն եղել է։ Ոչ, մեր մոտ ոչ։ Իսկ դուք նկատեցիք առանձին պտտվում էին, թե մի տեղ էին։ Մեզ մոտ ոչ մեկ չի մոտիկացել։ Կներեք, մեզ մոտ ասելով նկատի ունեք ես մոտ։ Իմ տղան Իսկ կասեք ձեր տղան սեպտեմբերի 27-ի, այսինքն 44-օրյա պատերազմ ժամկետային զինծառայող է, կարող մի քանի բառ ներկայացնել, որտեղ է եղել, ինչ հանգամանքներում է զոհվել։ Իզելիում։ Անուն ազգանուններ կասեք ձեր։ Որտեղ տղաները բոլորն էլ գիտես են, բոլորն էլ լավն են, բոլորն էլ ճիշտ են։ Խաղաղ ծնողները։ Արման Ազատյան։ Ժամկետային զինծառայող։ 21 չէ, հունվարի 21-ին գալ էր։ Քանի ծնող կա այստեղ։ Շատ են, չեմ կարող ինձ ասեմ, բավականին շատ են։ Պայմանավորված եք եղել որ Ոչ, ոչ։ Ամենակիրա տղայի համար էստեղ։ Շնորհակալություն։